Այսօր կրկին արցախցիները իրենց խնդիրներով գտնվում էին Հայաստանի Հանրապետության կառավարության դիմաց, ոմանք խնդրում էին, որպեսզի Ստեփանակերտում մեր հերոսների մարմինը, հա, որոնք ամփոփված են, արտաշիրիմում անեն եւ տեղափոխեն Հայաստան, մարդիկ էլ կային, ովքեր բողոքի ձայն էին բարձրացնում, որ իրենց 40+10 հազարական դրամները կառավարությունը այլևս չի տրամադրում շուրջ 4 ամիս։ Ցավոք ես այդ բոլոր խնդիրներին տեղյակ եմ, որովհետև անընդհատ կապի մեջ եմ եւ այս ընթացքում ես կարող եմ մի փաստ ուղղակի արձանագրել, որ 9 ամիսների ընթացքում ուղղակի կարելի է վստահ ասել, որ գետ 1 խնդիր չի լուծվել եւ հակառակը յուրաքանչյուր բացվող օր վերում է նոր խնդիրներ, արդեն իսկ անհնարին թվացող, եւ այդ խնդիրների լուծումները կարծես թե այլևս հնարավոր չէ։ Այո, վերջին ժամանակներում մարդիկ ուղակի առանց իրազեկվելու ստացվել է այնպես, որ ուղակի 40+10-ը չեն ստացել, հետո պարզվել է, որ 22 թվականի փետրվարի 17-ի որոշման, ըստ որոշման, այդ մարդիկ ինչ-որ սերտիֆիկատների շահառու են, որի մասին իրենք տեղյակ չեն եղել, եւ այդ որոշումը ուժի մեջ մտցնելուց հետո ուղղակի առանց իրազեկելու այդ մարդիկ չեն ստացել։ Ես իհարկե փորձել եմ տարբեր պաշտոնյաների հետ ճշտել այդ հարցը, եւ իրենք վստահ, շատ վստահ, դա տեսակ արդեն սովորույթ է դարձել, հա, հավատացնում են, որ տեղյակ են եղել շահառուները, բայց այդպես չի եղել։ Եվ իհարկե այդ մարդիկ պատրաստվում են իրենց շահերը պաշտպանել, պատրաստվում են բոլոր հնարավոր միջոցներով իրենց բողոքի ձայնը հասցնել, իհարկե վստահ չլինելով նաև, որ կառավարությունը որևէ բան կանի։ Իսկ ինչ վերաբերում է, այո, Արցախում մնացած հերոսների մարմիններին, որոնց հարազատները պահանջում են արտաշիրում, հիմնականում դրանք նաև սեպտեմբերի 19-ի եւ 20-ի զոհերի հարազատներն են, որոնք չեն էլ հասցրել նորմալ հուղարկավորել։ Խոստումները բազմաթիվ անգամներ եղել են, կարծես թե նույնիսկ պայմանավորվածությունը եղել Ադրբեջանի հետ, եւ հենց այն օրը, որ պիտի մեկնեին այդ գործողությունը իրականացնելու, Ադրբեջանը հերթ, որերորդ անգամ արդեն հետ է կանգնում ու չի պահում պայմանավորվածությունը։ Ինչով կարող է դա պայմանավորվածնել, հա, օրինակ եթե ռազմաքաղաքական ղեկավարությունը փոքրինչ հասկանալի է, հնարավոր է ինչ-որ նաև պահանջներ ներկայացնել ու այդ ամենով իսկ ստանալ, այդ դեպքում զոհված հերոսների մասունքները ինչի պատճառով չեն։ Գիտեք, ես կարծում եմ ամեն անգամ պետք չէ մենք ինքներս մեզ ապացուցենք, որ Ադրբեջանը ցինիկ, լկտի, պահված կունի բոլոր առումներով, եւ իրեն տրվել է այդ հնարավորությունը, եւ ինքը այդ հնարավորությունը ամեն պահ օգտագործում է եւ ցույց է տալիս իր տեր ու տիրական լինելը, եւ ամեն անգամ ցույց է տալիս, որ այո, իր կամքից է կախված ցանկացած մաներ հարցի կարգավորում, եւ եթե այստեղ որպես այդպիսին իրոք հաղթելու կամ պարտվելու խնդիր չկա, ընդամենը մոր սիրտը փարատելու համար իր որդու մասունքների արտաշիրումն պիտի կատարվի, այո, այստեղ եւս Ադրբեջանը իր դերի ու կեցվածքի մեջ է, իսկ Հայաստանի իշխանությունները ինչպես միշտ ամենամանր հարցերը, որոնք իրենցից ոչ քաղաքական, ոչ, չգիտեմ, ուժի ցուցադրություն չեն պահանջում, իրենք նույնիսկ նման հարցերը իզոլու չեն կարգավորելու։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաեւ բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։